Վերափոխեք ձեր բնակարանի ամբողջ լոգասենյակը իդեալ համակարգի հետ։ Շնորհակալ եմ հարցերի համար։ Սկսեմ վերջից։ Նախ պարոն Կոնջան, շնորհակալ եմ ճիշտ դիտարկումների համար։ Իմ գործը հեշտացրեցիք այս մասով։ Պարոն Օհանյանը ասում է, որ պատերազմից հետո մենք պետք է խստացնենք բանակում չծառայելը։ Պարոն Օհանյան, պետք է ասեմ, որ մենք դա արդեն արել ենք 2021 թվականին նոր քրեական օրենսգրքով բանակում չծառայելը ավելի խիստ պատիժ նախատեսում։ Եթե նախկին քրեական օրենսգրքով պատիժ նախատեսում 0-ից 3 տարի, այսինքն առավելագույնը 3 տարի, նոր քրեական օրենսգրքով 2-ից 5 տարի պատիժ նախատեսվում բանակում չծառայելու հերթական զորակոչից խուսափելու դեպքում։ Իսկ նույն արարքը պատերազմի ժամանակ անելու դեպքում նախատեսվում է պատիժ 8 տարի ազատազրկման տեսքով, այսինքն այս պահին էլ արդեն մենք խստացրել ենք բանակում չծառայելը նախկին կարգավորումների համեմատ։ Թադևոս Ասատրյանը ասաց, որ սա Սողանսկ է, կներեք, Ավետիսյան, սա Սողանսկ է ստեղծում, նախ ասեմ, որ սա Սողանսկ չի ստեղծում, այն քաղաքացիները, ովքեր այս օրենքի շահառու են հավանական եւ օգտվելու են, այսօր նրանք չեն կարող ծառայել, այսինքն մենք չենք տալիս նրանց Սողանսկ չծառայելու, մենք տալիս ենք նրանց հնարավորություն ծառայելու, ուղիղ հակառակը։ Այսինքն ոչ թե մենք նրանց տալիս ենք հնարավորություն, որ նրանք չծառայեն, այլ հակառակը, մենք նրանց տալիս ենք հնարավորություն, որ ծառայեն։ Եվ ես շատ կցանկանա, որպեսզի մեր ընդդիմադիր խմբակցությունները նույնպես կողմ քվարկեն, հաշվի առնելով նախ, որ մենք այս քաղաքացիներին պետք է տանք այդ հնարավորությունը, շատերը առարտերտում ապրելով չունեն նոր անձնագիր, գտնվելով հետախուզման մեջ չեն կարողանում աշխատանք գտնել, զբաղվածության իրենց հարցելուց էլ չեն կարողանում վերադառնալ հայրենիք տարբեր արարողությունների մասնակցելու կամ տեղափոխվելու Հայաստան մշտական բնակության։ Մենք այս քաղաքացիներին պետք է տանք այդ հնարավորությունը գալու, ծառայելու և կամ գումար վճարելու տեսքով ազատվելու քրեական պատասխանատվությունից, քանի որ նորից եմ կրկնում, մենք նրանց դատապարտելով որևէ հարց չենք լուծելու։ Սոնա Ղազարյանի ասած հարց խոսում է մեր հարգաժան պատգամավոր Սոնա Ղազարյանը անհավասարության մասին, ասեմ, որ անհավասարություններ որպես այդպիսին այսօր էլ կան, օրինակ մենք 2200-ից ավելի արական սեռի քաղաքացիներին տվել ենք տարկետում բանակում չծառայելու համար օտարերկրյա բուհերում սովորելու հիմքով, դա կարող ենք դիտարկել, որ անհավասարություն է, հա, որ նույն գյուղական համայնքում բնակվողը չի կարողանում Լոնդոնում սովորել և ազատվել ծառայությունից, իսկ որևէ մեկը քաղաքում հարուստ ընտանիքում ծնված լինելով այսօրվա կարգավորումներով էլ չի գնում ծառայության։ Մենք ունենք բազմաթիվ քաղաքացիներ, 10 տարվա մեջ 50,000-ից ավել քաղաքացիներ, ովքեր առողջական որևէ պատճառներով կամ պատրվակով չեն ծառայում, ինչ որ իմաստով այդ քաղաքացիները շատ ավելի առողջ են, քան բանակում ծառայողները, բայց նրանք նույնպես չեն ծառայում, սա նույնպես անարդարություն է, որը այսօր կա։ Իսկ ինչ վերաբերվում է այն առաջարկին, որ գոնե 4-ից 6 ամսով տանենք ծառայության, նշեմ, որ այն քաղաքացիները, ովքեր որ կվերադառնան այսօր և կհայտնաբերենք, որ նրանք ենթակա չեն պարտադիր զինվորական ծառայության, նրանք ոչ դատապարտվում են, ոչ ծառայում են, իսկ իմ առաջարկը, եթե ուժի մեջ մտնի, նրանք պարտավոր կլինեն 15 միլիոն դրամ վճարել։ Սա նաև Հովիկ Աղազարյանի հարցինի պատասխանը մասում, երբ պարոն Աղազարյանը առաջարկում է 4-րդ և 5-րդ կետերը հանել։ Եթե մենք 4-րդ և 5-րդ կետերը հանենք, քաղաքացիները կվերադառնան 30 տարեկանում, ինչ որ տարիքում, կասեն, որ մենք պիտանի չենք պարտադիր զինվորական ծառայության, կբերեն դրան հավաստող թղթեր և նրանք կազատվեն և պատիժից, և գումար վճարելուց, և ծառայությունից, անգամ 6 ամիս չեն ծառայի, որովհետև կգան կասեն, մենք պիտանի չենք ծառայությանը։ Այսօր էլ այդպես է, այն քաղաքացի, ովքեր վերադառնում են և պարզվում է, որ նրանք պիտանի չեն ծառայության, սակայն սահմանված ժամկետում 18 տարեկանում չեն եկել և այդ ընթացակարգերով չեն անցել, մենք 18 տարեկանում չենք հայտնաբերել նրանք պիտանի են, թե ոչ, և մենք չենք էլ կարողանում ապացուցել նրանք պիտանի են եղել 18 տարեկանում, թե 30-ում են օրինակ դարել ոչ պիտանի, և նրանք գալիս են և որևէ գումար չեն վճարում։ Եվ ցանկանում եմ նաև կառավարության առաջարկին 27 տարին լրանալուց հետո քաղաքացիություն ստացող անձանց մասով պատասխանել, որ ես այդ առաջարկը կառավարության չեմ ընդունել և չեմ ընդունելու, և հիմնավորումները շատ հստակ են։ Մեր այն հայրենակիցները, ովքեր 27 տարեկանից հետո կդառնան Հայաստանի Հանրապետության քաղաքացի, նրանք նույնպես պարտավոր կլինեն
գոնե 1 տարի ժամանակահատվածով ծառայելու կամ 2.5 միլիոն դրամ վճարելու պետական բյուջե, ինչը մեծ գումար կկազմի, եւ եթե նայենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստացողների թվի կտրուկ աճը, օրինակ 2022 թվականին մոտավորապես 14000 քաղաքացի արական սերի միայն դիմել եւ դարել է Հայաստանի Հանրապետության քաղաքացի որևէ օր չծառայելով եւ որևէ դրամ չվճարելով, այս խմբի մեր քաղաքացիները արդեն պարտավոր կլինեն կամ ծառայելու, կամ գումար վճարելու։ Շնորհակալություն։